Naim es ianum es ashkari mayrakhagaknerov, ashkari mayrakhagaknerov ianum es, bats yerfor mi pa heranum es yev moranum es ait lura haskanum es vor Yerevanits kam ayn khagakits vorteh vor du aprum es dranits lav tegh chka. Ayo mia nshanak yev yev asa vor govas ne amenalav. Yev asa ayo yes etei. Uzum nshei gnank diten govas de yev veradarnank tagavar, kani vor mes spasvum e handipum shat hetakrkir hyureri het. Amena yerajshtakan hyurerits en mer tagavarum linelu ametsek. Լավ բաները ուշ են տրվում եւ հասունանում է պահը, վերջապես գրեթե եկել հասել է պահը, որպեսզի հյուրընկալենք այստեղ մեզ մոտ ազգային երկիչ երկուսի եւ ֆինալիստին եւ հաղթողին, բայց միջև այդ եկեք գնանք բացահայտելով եւս մի անուն, Անի Խառատյան անունը, որ վստահ եմ, որ շատ շատերիդ մոտ ժպիտի առաջացնում մեզ մոտ նույնպես։ Ամեն լսենք երաժշտությունը եւ վերադառնանք տաղավար մեր հյուրերի հետ զրուցելու։ Տաղավարում շատ, շատ հարազատ դեմքեր են, շատ հարազատ ձայներ են, ասեմ ավելին։ Աննա Թաթևոսյանը այստեղ ազգային երգիչ նախագծի ռեժիսոր եւ պրոդյուսեր, Սամվել Մալոյանը ազգային երգիչ երկու նախագծի հաղթողն է մեր հյուրը եւ Անի Խառատյան ազգային երգիչ երկու նախագծի ֆինալիստ, ինչպես ասում են, գիտարով աղջիկը։ Բարիբոն եւ փոխաբերական իմաստը։ Բարեթես բարի լույս։ Ստամանյանի եկեք սկսենք առաջին համերգից, մենամեծ, մենահամերգից աննա, սկսենք ինչպիսին էր, ինչ տպավորություններ էին։ Ըստ երևույթին առաջինը ֆուրորով անցավ, ֆանտաստիկ դրամար երկրորդն եք դրել։ Այո, իհարկե։
Նախ շնորհավորում եմ ձեր նոր եթերաշրջանը, շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե առաջի համերգը Համալիրում ֆանտաստիկ էր իսկապես, եւ երկիչների համար, եւ հանդիսատեսի համար, իրենք առաջի անգամ մեր երկիչները մեծ բեմում, Համալիրի բեմում, նույնիսկ ես հիշում եմ Արսենի հետ անցնում էինք Զաքարյան Համալիրի մոտով, դրանից մի փոքր ավելի ուշ ինքը ասաց մի քանի տարի առաջ ես այստեղ համերգ էի ծնողներիս հետ, ու ասացի, որ հաջորդ համերգը իմ մենահամերգն է լինելու այստեղ, ու բոլորը ծիծաղեցին, բայց իսկապես ստացվեց, որ հաջորդ անգամ, երբ որ ինքը մտավ Համալիր, ինքը արդեն երգում էր, եւ շատ մեր մասնակիցներ, երգիչներ իրենց համար այդ Համալիրի մեծ բեմը իհարկե եւ փորձություն էր, եւ մեծ հաճույք էր, կարծում եմ իրենք էլ կփաստեն, եւ բնականաբար ոչ բոլորը կարողացան, այդ ժամանակ ամառ էր, ոչ բոլորը կարողացան ներկա գտնվեին համերգին, շատերը գրում էին, որ ափսոս, որ մենք երկրում չենք, շատ կուզեինք, եւ սեպտեմբերին, երբ որ բոլորը արդեն պետք է որ երկրում լինեին, սեպտեմբերի 15-ին պետք է մեր համերգը կանար, բայց ցավոք սրտի բոլորին պարս իրադարձությունների պատճառով մենք հետաձգեցինք համերգը, եւ նույնիսկ երկար մտածում էինք անենք թե չէ, եւ երբ որ համերգները սկսեցին, հասկացանք, որ ի վերջո ազգային երգիչը հենց դրա համար ի սկզբանե ստեղծվել էր, որպեսզի հայկական հայեցի երգը հնչի, եւ երկրորդ եթերաշրջանը էլի շատ դժվար ժամանակահատվածում մենք սկսեցինք, եւ այդ ժամանակ գաղափար եկավ, որ մենք պետք է ապացենք, որ հայ նա անկոտրում է, որ հայ երկը պետք է միշտ հնչի, եւ այս սերունդը խթան հանդիսացավ շատ ու շատ հեռուստատեսողների ու հանդիսատեսի համար, որպեսզի իրենք եւս մեկ անգամ հասկանան, որ սեր կա, որ ապագա կա, եւ ես կարծում եմ, որ այս դժվար իրավիճակում, հատկապես այս դժվար իրավիճակում շատ կարեւոր է եւ պարտադիր է համերգներ անել, որտեղ որ կհնչի հայկական, հայեցի, իսկական հայկական, ոչ թե արտասամանյան օտար ելևէջներով երգեր, եւ այս ժամանակաշրջանում, երբ որ մարդկանց փոփանք է պետք, երբ որ մարդկանց սեր է պետք, երբ որ մարդկանց ոգևորություն է պետք, այդ հայկական, հայրենասիրական, ազգային երգերը շատ կարևոր է հնչեցնել։ Միանշանակ ակամայից հիշում են Կոմիտասին, երբ ասում էր, որ երգը հոգու հայելին է, եւ հիմա երգեր կան, որ լրիվ այլ նշանակություն են ունենալու, լրիվ այլ խտացումներ են էմոցիոնալ ունենալու, եւ վերջապես երգը ապրեցնող է։ Գանք դեպի երգչտեր գլխավոր։ Դե էլի դեռ խոսում ենք առաջին համերգից, տպավորություն էր Համալիր, համար մեկ ամենամեծ, ամենակարևոր երաժշտական իրադարձություն ունեցող տեղը։ Դե ասեք, ո՞նց էր ձեզ։ Դե ես համաձայն եմ Արսենի հետ, ու կարծում եմ մեզ բոլորից, բոլոր 13-ից համար, դա այնպես մի հատ երազանքի կատարման ընթացք էր, էլի, որովհետև բոլորս էլ երազել ենք միանշանակ, որ երգենք, ու կոնկրետ ես կարող եմ ասել, որ դա իմ առաջին փորձն էր այդպիսի մեծ բեմահարթակում եւ այդքան մեծ քանակությամբ հանդիսատեսի դիմաց, ու միանշանակ շատ էին հույզերը։ Կար վախել, կար ուրախություն, կար այտենց երջանկություն, կար մի փոքր այտենց կաշկանդվածություն, լարվածություն, բայց ինքը, որ ամբողջանում է, դառնում է շատ հրաշք բան, ու հանդիսատեսը, որ եկել էր, կփաստի, հուսանք ֆիլհարմոնիկի կայանալիք համերգում նույնը կլինի։ Նույնը կլինի։ Սամվելը, եթե մի ֆրոնտով էր նյարդայնանում երգելու իմաստով, Անի համար դա մինիմում երկուսը պիտի լիներ, որտեղ ընկերներ նրա հետ էր, գիտարի մասին է խոսքը, եւ ոնց էր։ Ես կարծում եմ, որ ցանկացած երկարվեստում գտնվող մարդու համար, արտիստի համար, այն էլ Համալիրում երգելը, դա մեծ պատիվ է առաջին հերթին, բայց բացի այդ ոգևորվածությունը, հա, երազանք լինելուց բացի, իրենից այն ներկայացնում է պատասխանատվություն, շատ լուրջ պարտավորվածություն է ներկայացնում, որովհետև ամիսներ շարունակ դու ձեռք ես բերել շատ մեծ լսարան, մեծ հանդիսատես, ու իրենք գալիս են հենց քեզ լսելու այդ բեմից, ու դու պետք է կարողանաս այսպես արդարացնես բոլոր սպասելիքները։ Բայց հետաքրքիր է, որ եւ գալիս են արտիստին լսելու, եւ առհասարակ գալիս են գաղափարի երևույթի հետևից, ազգային երգ լսելու, սա ամենակարևորն է։ Աննա, լինելով ռեժիսոր, նաեւ այսպես դրամատուրգիայի մեջ դնելով յուրաքանչյուր եթեր, որ տեսնում են հեռուստատիտողները, ի՞նչ է մեզ սպասում համերգի ժամանակ։ Էլի կրկնվում, այս իրադարձություններից հետո մենք երկացանք, փոփոխեցինք, որովհետեւ հասկանալի էր, որ արդեն շատ ուրախ, այսպես շատ բարձր տրամադրությամբ համերգ, մի քիչ պետք է փոփոխվեին երգերը, եւ ավելանային ավելի հայրենիքը, սիրող հայրենիքի
սեր արտահայտող երգեր եւ բնականաբար փոփոխություն արեցինք, լինելու են նոր երգեր, այսինքն դա այն համերգը չի լինելու, որը որ մենք համալիրում տեսել ենք։ Ես հիմա չեմ ուզում խոսել առանձին երգերի մասին, ինչպիսին են լինելու, ինչպիսի դուետներ կամ ինչպիսի տրիոներ, դրիոներ ասացի, եւ դուետներ պաստորեն եւ տրիոներ, դե սոլոներից էլ չխոսենք 13-ական։ Եվ նույնիսկ մենք հիմա մտածում ենք, չգիտենք, կամուկացի մեջ ենք, որովհետեւ այս ընթացքում մենք բավականին մեծ աշխատանք արեցինք միջև այս ժամանակաշրջանը եւ պաստորեն այնպես ստացվեց, որ մեր այդ աշխատանքը պլանավորած, որ պետք է համերգից հետո լիներ, մի երկու ամիս այսպես բոլորս հետ ընկանք, ու հիմա արդեն պատրաստ է Սամվելի երգը, որը որ իր մրցանակն է, որը որ գրել Նիկ Եգիպյանը, խոսքեր Ավետ Բարսեղյանը, արդեն գործիքավորումը արել ենք եւ ինքը արդեն ձայնագրվել է, եւ հիմա մտածում ենք 15-ին մտածում ենք, որ պրեմիերա անենք, որովհետև արդեն տեսողակը եւ այլն պետք է նկարահանենք։ Հիմա չգիտենք, պրեմիերա անենք այդ երգի, թե չէ։ Դե թող մարդիկ գան, ասի 29-ին եւ տեսնեն պրեմիերա կլինի, թե չի լինի։ Կարող են հեռուստատեղները այս վիդեոյի տակ գրել, դուք ուզում եք արդեն Սամվելի նոր երգը լինի համերգին, թե ոչ։ Ահա, ասեմ, որ իդեպ շատ քիչ տոմսեր են իսկապես մնացել, ես առավոտյան նույնիսկ գալուց մտա համերգին, գրեթե ժամանակ չմնաց, ինչի՞։ Գրեթե ժամանակ չի մնացել, 7 օր է մնացել ու շատ քիչ տոմս է մնացել, այնպես որ եթե դեռ չեք հասցրել գնել տոմսերը, անպայման գնեք, որտեղ շատ արագ է սպառվում։ Եկեք եւս մի անգամ հիշեցնենք օկտեմբերի 29-ին Արամ Խաչատրյանի անվան մեծ համերգասրահում տեղի ունենալու մեծ իրադարձություն 19:00-ին ազգային երգիչ երկու նախագծի գրեթե ամբողջ ամբողջ մասնակիցները լինելու են։ Թույզերը ինչպիսին են։ Մի քիչ վստահ եք, որ համալիրից հետո, ահա, այդ համալիրից հետո գոնե մի քիչ կարող ենք լավ լողալ այստեղ, թե նույն զգացողությունները ինչ համալիրի։ Սեփական փորձից ասեմ, չեմ կարծում, որ այտենց մի փոքր ավելի քիչ կհուզվենք, որովհետև կամ քիչ կուրախանանք, որովհետև բեմը բեմ է, ինչպես ասացիք, մեծ թե փոքր տարբերություն չկա, հուզմունքը յուրաքանչյուր բեմի վրա էլ կա, յուրաքանչյուր բեմի վրա կա ուրախություն եւ նույն հուզմունքը լարվածություն։ Կարծում եմ առանձնապես տարբերություն չի լինելու։ Լավ, փորձենք ձեզանից կորզել, աննան քանի որ այսպես շատ թիզերային ասած է ամեն ինչը, ում հետ էս երկելու։ Երկելու եմ միկրոֆոնով։ Ստացվեց։ Անաշնականներից բացի։ Ստացվեց, բացի։ Դուք ո՞նեք կարող եք ասել, օրինակ, ինչ-որ հետաքրքիր հարց, ինչպես ազդեց հաղթանակը ձեր կյանքի վրա եւ կարիերայի վրա, այսինքն ինչ կար մինչեւ հաղթանակը եւ ինչ եղավ հաղթանակից հետո, ինչ-որ փոփոխություններ զգացիք, թե ամենամեծ փոփոխությունը կարամ ասեմ, որը իմ համար այսօր ամենակարևորն է, դա պատասխանատվությունն է։ Ինքը հաղթանակը, եթե մի կողմ դնենք այդ շատ ուրախությունը, երջանկությունը, այդ նպատակի կատարվելը, բանը, ամենակարևորը հիմա դարձավ այդ պատասխանատվությունը, որովհետև քանի որ ազգային երկիչը այսպես ընտրվեց ժողովրդի կողմից, դու մեծ պատասխանատվություն ունես այդ մարդկանց հանդեպ, որոնք քեզ քվյարկել են, որոնք իրանց գրպանից գումար են տվել, որպեսզի դու հասնես քո նպատակի իրագործմանը։ Տես, ինչ կարևորը շնորհակալ լինելը եւ գիտակցել է այդ ամենը։ Չեմ ուզում հարցնել Անին, թե ինչ դուետ է լինելը, որտեւ ինքնին դուետը պարզ է։ Մի անգամ է։ Առանց որևէ ինչ որ ինտրիգների, այո, գիտարով աղջիկը։ Երբ տրվեց քեզ գիտարը։ Այսինքն երբ հասկացար, որ չէ, ես պիտի գիտարով գնամ միանգամից մրցույթի, որտեւ ազգային երգիչ, ազգային երգեր եւ գիտար, այս հարցը շատ են տվել, բայց միանգամ էլ եւս իհարկե։ Գիտարով ազգային, վերցնեմ ես գիտարին։ Դե ինձ մոտ ավելին է կներվի, քանի թե։ Դեռ այն ժամանակ 11 տարեկանում, հա, որ սկսեցի նվագել, ինքնին այսպես եկել է միանգամից ժողովրդական երգ, գիտարով ես ակորդներ էի սովորում ու ինքնաբուխ գալիս էր։ Որ երգներ առաջին, առաջին երգը, չէ, Սարերի հովին մեռնեմ երգներ, որին հաջորդեց արդեն մեր տարբեր ազգային հետաքրքիր, մեր ժառանգությունից տրված գեղեցիկ երգեր, որտեղ երբ արդեն կարդացի հայտագրումը, որոշումը միանշանակ էր գնալ անպայման գիտարով ու հենց գուլո երգով ցանկանում էի այդ մշակումը ներկայացնել մեր հայրենակիցներին։ Լավ է, ընտիր է, եկանք հասանք մեր օրեր, արդեն ամերգին գրեթե բան չի մնացել, համերգային տարբերակ ենք հիմա լսելու, թե լսելու ենք իմպրովիզ կամ լսելու ենք պատահականության սկզբունքը, ինչ ենք հիմա լսելու։ Իմպրովիզ։ Թարչեի մտքով դու
կարոտով ես անում, որ ամեն մի կարում ջրերով վարարում, կարկաչում ես արերում, տեսնեի այն կարոտով ես անում, որ ամեն մի կարում ջրերով կարարում, կարկաչում ես Լսես ու լսես, միշտ եկեք էլի մեր առավոտներին, միշտ կլինի, առավոտ եկեք, նվագեք, հետո գնացեք ձեր գործերը։ Իսկ եթե ուզում եք նույնպիսի էմոցիաներ ունենալ, ինչպիսին մեր հաղորդավարները այս պահին, եկեք հոկտեմբերի 29-ին մեր համերգին։ Աննա, շատ կարևոր է նաև այստեղ անդրադառնալը երաժիշտներին կամ առասարակային մեծ թիմին, որ նախագծին համուհոտ էր տալիս, բացի իհարկե հիմնական համուհոտ տվողներից։ Ինչ է մեզ սպասում 29-ի համերգին։ Մեզ սպասում է բնականաբար ինչպես միշտ կենթանի հնչեղություն, բենդ, հրաշալի երաժիշտներ, որոնք մեր հետ էին ամբողջ ազգային երգի ընթացքում, երգիչ նախագծի ընթացքում, համալիրում և շարունակելու են մնալ մեզ հետ Հայաստանի ամենալավ երաժիշտները, հրաշալի ժողովրդական նվագարաններ, նվագող երաժիշտները, մեր մեծ փոքրիկներից մեծ ժառանգություն հասած, արդեն մեծացած մեր Մերին կանոնահարուհի, հրաշալի մեր Նոնան, որը որ ջութակ է նվագում և մեր բենդի հետ այսպես շատ գեղեցիկ մաս է կազմում, Մաշան մեր ջութակահարուհի, մեծ բենդ ունենք բավականին և ժողգործիքներ և պարզապես մեր մշտական բենդը և իսկապես մեծ թիմի աշխատում և ես կուզենայի առադառնալ, որ ֆիլհարմոնիայի բեմը ինքը շատ նույնպես պատասխանատու և շատ կարևոր բեմ է մեզ համար և նույն, երբ որ Արսենի մասին պատմեցի, քանի որ մեր երգիչներից մի մասը սովորում է նաև կոնսերվատորիայում, իրենք էլ միշտ ասել են, որ կոնսերվատորիայում միշտ անցել են Արամ Խաչատրյանի ֆիլհարմոնիայի համերգասրահի մոտով, ես միշտ մտածել եմ, որ մի օր այստեղ համերգ կունենան, բեմից կերգեմ որպես մեր ներքիչներ և կամաց-կամաց մենք այդ ցանկությունները իրականացնում ենք, իրականում մենք բավականին մեծ աշխատանք են կատարել ազգային երգիչ նախագծի բոլոր երգիչների հետ այս ընթացքում և համերգից հետո ես կարծում եմ կամաց-կամաց արդեն մեր աշխատանքի արդյունքները պարզապես էլ եմ ասում, այնպիսի ժամանակահատվածում ենք ապրում, որ ցանկացած աշխատանք անելիս երբեք չգիտես վաղը ինչ է լինելու և հույս ունենանք, որ ամեն ինչ լավ կլինի մեր երկրում և մենք կամաց-կամաց կկարողանանք մեր աշխատանքի արդյունքները ցուցադրել։ Քաղել նաև, Աստված առաջ, ինչպես ասում են, և գանք դեպի ամսի 29-ի համերգին։ Որն է ամենաֆավորիտը ձեր, ամենասիրելի երգը, որ պիտի հնչի, կամ այդպես էլ երգացանք չեն կամ երգը։ Մենք չենք տրվիսադրանքներին և չենք բացի գաղտնիքները։ Կտեսնեք հոկտեմբերի 29-ին գալով մեր համերգին։ Այս երգը, բայց ոչ Անի կատարվում, բայց Սամվելի կատարվում, բնականաբար։ Բայց այսօր առավոտվա դու հետն էլ շուքի եղել, շատ լավ։ Դեսա ձեզ համար էինք պատրաստել, մեզ միշտ կանչեք, մենք լավ երգերով կգանք։ Մենք խնդրում ենք, որ դու գա։ Level up-ից էինք խոսում, level up, այսինքն չէ, այսօր եք եկել, վաղը ես չեմ։ Հա, վաղը գոռնա, բայց գոռին էլ վատ չէ լինի։ Մի ռոքային լավ տարբերակ կերեքիք ազգային երգի ռոքային։ Level up-ից եկեք խոսենք, Աննան ասաց, որ իհարկե ամենաարվում է, էլ չխոսենք համերգից առաջ փորձեր, ինտենսիվ փորձեր դրանից նկարահանման ժամանակ, այսինքն ինքները ձեր վրա պիտի այդ աճը նկատեք։ Ոնց եղավ, որ դուք այ եկավ մի կետ, որ աճեի, տես, այստեղ ես հիմա արդեն ճիշտ եմ, մեծացել եմ մասնագիտական իմաստով։ 3 զգաց դա։ Ես ասում եմ, իրականում 3 փորձի ժամանակ մեր վոկալիստներից Ռուզաննան Ջամբազյան ասեց, նույն երգերն էինք փորձում, կան երգեր, որոնք ես երգել էի նաև նախորդ համերգին, ու նենց ստացվեց, որ այս անգամ ասեց, բայց Սամ, մի տեսակ փոխվել ազգայական դաշտը, ավելի ճիշտ,
aveli chornes, scăsel banane, lui mamar, eti ieri am în medic, pentru a-ți spune să-ți compliment nerit mecner, vă te vira ca num, ieri chiar, pe ca ieri ca tarineri în tascu, marsoven, nu iran consul, dar puli mece, nu aveli chorne, iran zargan. Ani, paragai, m-a aveli bartelinelu, vor avea te farță talut, dar știu, nu-i hars ne piti, mi artisti hișem, m-a uner Elton John, n-aș amana china să-ți scăzbum, ies lav dașna caharei, heto darța lav vocalist. Îmi mai că հասկանանք, Անին վերջը վոկալիստ է գնա, վոկալի ճանապարհով է գնալու, թե գիտարը գալու է եւ անցնին է։ Չէ, ես մասնագիտությամբ վոկալիստ եմ, ջազ էստրադային վոկալ բաժինն եմ ավարտել։ Այդպես ասած, գիտարն է կողքից ավելացել ինձ, բայց եւս նախագծի շնորհիվ իրենք այսպես հավասարվել են ու այդ աճը երկուսն է միասին բարձրացել, հա։ Ես թե վոկալային առումով եմ զգացել այդ մեծ level up-ը, թե գործիք նվագելիս, որովհետեւ դու աշխատում ես այնպիսի մի նվագախմբի հետ, առհասարակ ստեղծագործական մի անձնակազմի հետ, որոնցից միայն ու միայն սովորում ես օրեցօր, ու անհնար է չզգալ այդ արդյունքը, ու դա մեծագույն երջանկություն է, երբ դու տեսնում ես, թե այսպես քայլ-քայլ ինչպես է բարձրանում, ու դու եւս փորձում ես աշխատել նրանց աշխատանքի հետ, այսպես միավորվել եւ ստանալ։ Տալիքը գալիս էլի, իսկ ակուստիկ է միայն գիտարը լինելու, թե էլեկտրակագիտարը։ Համերգի ժամանակ ակուստիկ է լինելու։ Իսկ առհասարակ էլեկտրոգիտարը լինի նվագում անին։ Այո։ Ես ցանկանում եմ ավելացնել, որ առհասարակ այնպես ստացվեց, որ այս եթերաշրջանի գրեթե բոլոր մասնակիցները որևէ գործիքի տիրապետում են, եւ հետաքրիր է, որ այս եթերաշրջանը ունենք գիտարով աղջիկ, ունենք ջութակով աղջիկ, եւ ունենք հետո կամաց-կամաց բացահայտում ենք տաղանդները, որ Վարդգեսը Դուդուկ է նվագում, որ մեր Ջիվանը Դհոլ է նվագում եւ նվագել են համերգների ժամանակ, մեր Անահիտը Փայլուն Դաշնամուր է նվագում, Դաշնամուր գրեթե բոլորն են տիրապետում, բայց այսպես նվագարաններ մեր մոտ կան եւ շատ հետաքրքիր է, որովհետեւ երկիչ, երբ որ երաժիշտ է նաև լինում, շատ ավելի հետաքրքիր է լինում, ինքն ոչ միայն կատարող, ինքը մտածող երաժիշտ է, այդ պարագայում շատ ավելի խորություն է ունենում, շատ ավելի հետաքրքիր է ստացվում, իսկ մենք վերջում երբ որ բացահայտեցինք գործիքները, ասցինք պետք է այսպես վոկալ ինստրումենտալ անսամբլ անենք, որ բոլորը գործիքային անսամբլ ազգային երգիչ։ Իսկ բոլորը բեմում լինելու են, բոլորը նկատի ունեն բոլոր մասնակիցները եւ մի թե Այո, վերջապես, վերջապես ստացանք պատասխանը, այո, լինելու են բեմում բոլորը միանգամից, որ եթե չեք ասում բնականաբար։ Բնականաբար ոչ, թիզերը կարևորությունը նրանում է, որ դու չես բացահայտում բոլորը։ Ավելով հիշեցնեք օրը, ժամը, օկտեմբեր 20-ին, ժամը 19:00-ին, Արամ Խաչատրյան համերգասրահում։ Եվ ստերիո տարբերակով եղավ հիշեցնում։ Հիշեցնենք, որ տոմսերը շատ-շատ քիչ են մնացել իսկապես, այնպես որ շտապեք մասը կազմելու, դառնալու եւ ապրեցնող համերգին մասնակից լինելու հոկտեմբերի 29-ին, ժամը 19:00, մի կես ոտք շուտ դուրս եկեք, որտեվ բոլորը գալուեն, որպեսի կես ոտք շուտ հասնեն, նստեն, ստորիները անեն, նկարվեն, մի խոսքով։ Հիշեցնեմ մեր հյուրերին, Նանա Թաթևոսյանը, այստեղ ազգային երգիչ նախագծի ռեժիսոր, պրոդյուսեր, Սամվել Մալոյան, ազգային երգիչ երկու նախագծի հաղթող, եւ Անի Խառատյանը, նույն ինքը գիտարով, աղջիկը եւ ազգային երգիչ երկու նախագծի ֆինալիստ։ Գնացինք, դիտենք գովազդ եւ վերադառնանք տաղավար։ Գնացինք։ Թվում է երկու շաբթին դժվար օր է, ծանր օր է, բայց դա միայն թվում է, որովհետև երբ որ դիտեք առավոտը շանթումը, ապա ամենը իհարկե ի դերև կդառնա։ Այո, մենք միանշանակ ձեզ կօգնենք տալ շաբաթվա գեղեցիկ եւ հաճելի լավ տրամադրությամբ մեկնարկը եւ կմաղթենք ձեզ արդյունավետ աշխատանքային շաբաթ, շատ պոզիտիվ էմոցիաներ եւ աշխատանքային գործունեության մեջ նաև հաջողություններ, չէ՞, որը պակաս կարևոր չէ, քանի որ մեր աշխատանքային շաբաթվա մեծ մասը հենց կապված է աշխատանքային հաջողություններից։ Ձեզ լավ օր եւ լավ աշխատանքային շաբաթվա։ Մեկնարկ, ժպտացեք եւ եղեք առողջ։ Կհանդիպենք վաղ։ Կհանդիպենք։ George Lord Orvi Tony.
arachi hovi pachi choch noror vitali I stay.